Դերասանուհի Աննա Հարությունյանը լուսանկար էր հարաբերել, իսկ դրանից խորհրդավոր գրառումով է հանդես եկել. Սեր չկա, կա միայն սիրո ապացույցներ, այսպես է դերասանուհին մակագրել լուսանկարը։ Աննան չի մեկնաբանել, թե ինչով է պայմանավորված այս տողերի մեջբերումը իր էջում։ Նշենք, որ ավելի վաղ հայտնել ենք, որ Աննան Միքայել Պողոսյանից բաժանվելուց հետո սիրային հրապարակումներ է անընդմեջանում։ Հավելենք, որ վերջին շրջանում Աննան պարբերաբար գրառումներ լուսանկարների տեսանյութերի միջոցներով ակնարկում է, որ սիրահարված է։ Վերջինս նաև անդադար խոսում է այն մասին, որ նոր կյանք է սկսել։ Վերջերս դա Instagram-ում story էր հրապարակել, որ ինքից գրել էր. Վերածնվեցի. Հիշեցնենք, որ երկար տարիներ համացանցում քննարկվում էր Աննա Հարությունյանի և դերասան Միքայել Պողոսյանի սիրավեպը։ Թե Աննան, թե Միքայելը մշտապես հերքում էին իրենց սիրավեպի մասին լուրերը, սակայն չէին դադարում միասին ներկայանալ տարբեր միջոցառումների։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։